Մենք ենք մեր սայրը հուշարձանով Արցախի դրոշով կամ նրան նկարով այս պատկերներից մեկը դառնալու է Քոնիֆայի Հովանու ներքո 2019 թվականին անցկացվելիք ֆուտբոլի Եվրոպայի առաջնության խորհրդանիշը, առաջկա օրերին արդեն ունեցած բազմաթիվ տարբերակներից լավագույնը կընտրվի, կուղարկվի պաշտոնական հաստատման և շրջանառության մեջ կդրվի։ Եվրոպայի առաջնությունն Արցախում անցկացնելու հայտը ներկայացվել էր ավելի վաղ օբյեկտիվ պատճառներով հետաձգվելուց հետո հայտը կրկնել են։ Հայտավորումը եղել է, որ անցկացվի 16 թվականին, հայտը ներկայացրած եղել, բայց քանի որ ապրելյան պատերազմը, քարերա պատերազմը խանգարող հանգամանք առաջացրել, հիմա նույն ձևի ցանկությունը իրանց կողմից էլ ամեց, որ 19 թվականի հուլիս ամսում Եվրոպայի առաջնությունը անցկացվի Ղարաբաղում։ Արցախը 2013 թվականից է անդամակցում Քոնիֆային, անկախ ֆուտբոլային ասոցիացիաների կոնֆեդերացիային։ 2014 թվականին մասնակցել է այդ կազմակերպության հովանու ներքո Շվեդիայում անցկացված աշխարհի առաջնությանը։ Նախքան Եվրոպայի 2019 թվականի առաջնությունն Արցախում անցկացնելու հայտը բավարարելու մասին պաշտոնական հայտարարությունը Քոնիֆայի ներկայացուցիչները եղել են Ստեփանակերտում ճշտել մանրամասները, կազմակերպչական հարցերը։ Այցելել է Եվրոպայի Ֆեդերացիայի նախագահ մենեջերի հետ միասին, հանդիպում է կազմակերպել պետության նախագահի և ֆեդերացիայի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ պարոն Կարապետյանի հետ։ Մենք մեր պետությունի կողմից հավաստացրել ենք, որ պատրաստ ենք անցկացնելու 19 թվականի Եվրոպայի առաջնությունը Արցախում։ Հյուրերի ուշադրության կենտրոնում ֆուտբոլային ենթակառուցվածքներն են եղել, դրանք ընդհանուր առմամբ առաջնության անցկացման համար բավարար են գնահատել։ Շատ գոհ են եղել, որ ունենք այսպիսի մարզադաշտ Ստեփանակերտում և Ասկերանում, որոշումը կայացվել, որ այդ խաղերը երկու դաշտում ալնի առաջնության։ Ակնկալվում է 12 թիմի մասնակցություն, դա նշանակում է, որ առաջնության օրերին Արցախում կհյուրընկալվեն 300-ից 400 ֆուտբոլիստ, թիմերին սպասարկող անձնակազմ ու երկրպագունները։ Առաջիկա ամիսներին Ստեփանակերտի և Ասկերանի մարզադաշտերում որոշակի աշխատանքներ կիրականացվեն, պայմանները ամբողջությամբ Քոնիֆայի պահանջներին համապատասխանեցնելու համար։ Նորեր Հովսեփյան, Տիգրան Սարգսյան, Հոր